Ես ընդհանրապես ոչ ոքից չեմ նեղանում։ Բայց իսկ ինչու՞ չէի գալիս, ինչ չէ պատճառը ոչ էի։ Չէ, ուզում չէի գալիս։ Բայց թե քեն դուք աշխատում եք այստեղ։ Ձեր ճուզելով չի։ Բայց թե դուք համագումարին եւս չեք եղել, չէ՞։ Ձեր տանը խուզարկություն են կատարել, դա է եղել պատճառը։ Մեր տունը ոչ մեկը չի խուզարկել, իսկ հարցերը ձեզ չի վերաբերվում, իմ հետ կապված է, ես ձեզ չեմ ասում։ Պարոն Սարգսյան, դուք ՀՀ համագումարին եւս չեք մասնակցում, չէ՞։ Ի՞նչ է պատճառը, որ չեք մասնակցում։ Ձեր ի՞նչ գործը։ Չէ՞ որ դուք հանրապետական եք։ Էլի։ Ի՞նչ կապ ունի ձեր ի՞նչ գործնա։ Երևի պատճառ կա, որ չեմ ասում։ Տեղեք ասել կար, որ ձեր ворթն եք ուզում պատգամավոր դարձնեք, ի՞նչ կա։ Կամ քաղաքապետ։ Ոչ մի բան չկա հլը մտածված այդպեսի։ Բայց դուք մտածում եք որևէս տեղեկություն։ Պաշտպանական նոր կառավարություն է փոխվել, միգուցե դա է պատճառը, որ այլևս կապ չի պահպանում չկա ժողովի հետ մասնակցի համագումարի։ Իմ համար ինչ կփոխվի, դա ֆակտ չունի։ Ես ինքս ինձ գիտեմ եւ բոլորին ընդունում եմ այնպես, ինչպես իրանք կան։